Ես իրավունք չունեմ քեզ մեղադրելու։ Ես չեմ հասկանում ու չգիտեմ, թե դու որպես ծնող ոնց ես անհանգստանում։ Բայց հասկանում եմ, որ դու ինչ արել ես, արել ես ավելի լավին ձգտելու նպատակով։ Կներես ինձ, տատ։ Ես ուզում եմ հասկանամ, թե ինչ է կատարվում քո ու Մարիայի միջև։ Մի քանի օր առաջ Մարիան նույնիսկ քեզ տեսնել չէր ուզում։ Ինչ ուզում ես ասես, որ ես ստիպել եմ Մարիային գալ այս որոշմանը։ Միգուցե հենց Դավիթին ցավեցնելու համար է անում, բայց ես տեսնում եմ, որ ինքը Ռաֆին չի սիրում։ Գոնե դու լսեցիր ականջներովդ։ Քո պատճառով է Մարիան, որ այս վիճակում է։ Գնա, փրկի այդ աղջկան։